Te sparovneri te sa ghetiți mei knaie, u en, bohocnerit vor ne sovrani scazar te spasar în anul vorbim, apa vicea că u agri, care de asemenea catastrofic. Spasar colă, stora grume mi bai managi, vori ha, agonietă, spasar colă, het stora grume mi bai managi, vori ha mazai, vecea lume spasar cum am gumă. Să avem mic voci, mic și chide, te mic et gumori, ce am are în vecea lume? Este grează, vă spasat mă hamar, parțul mă vă spasat cu cazma ghecuțiune. Mi ai tari cu ancam, ira vrea verți nu, mătnelu mergi tăneră, e spasat mă hamar, hiduțeră. Am un acar ce mergi grează, vor mnațat bolor hântijnere, vor ța cheduie, mergi bine acara nelu, mergi tăneru, mergi ca rog exangele, spasat cu cazma ghecuțiune, are avire, s-a ca ne dam mulți gorțăcuțiune, mergi mult ca tarmele, vă Harta țapu, inciuz parola, paimana gri, stora drman, orvanit, ești harta ce bața ți-te. Inciuit meg văcearu, ieri cheti hamar, veți azar inna udra, am boștari. Ieri cu cheti hamar, hink azar iot udra, am boștari. E meg cheti hamar, ieri cu azar ciosa udra. Vor spasar cuman hamar, ești ghide vor ducere sparole, e vierevite bolorul ghide, te incea catarbu, e diserbu. Բացի դրանից, ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել նրան, որ սպասարկող կազմակերպությունը սպառողներին ստիպում է իր հաշվին հավելյալ գործողություններ կատարել այն շենքերում, որտեղ Սովետ Միության փլուզումից հետո չէր կարելի ուղղակի գազաֆիկացում անել։ Հայ-ռուս գազարդը արել է դա։ Արել է, հիմա սպասարկման ոլորտի աշխատակիցները գնում են, ստիպում են սպառողներին շատ զանգեր ինքի միջավայրից տանում։ Ստիպում են, ասում են, «Էս ծակը» ստեղ բացարա, այս տրուբան ստեղ քաշի, որովհետև այս շինությունը համապատասխան չի այն պայմաններին, որտեղ պիտի ասեք երեք կետ այրվի։ Սպարողը մնում ասարմացած, ասում ձեզանից առաջ եկան մարդիկ, ստորագրեցինք փաստաթղթեր, ստորագրեցինք մի սխեմայի տակ, որտեղ հնարավոր է այս բնակարանում, այսպիսի պայմաններում, ուրեմն գա սպարեն, իսկ հիմա ասում են վճարեք 100,000, 200,000, որպեսզի AG սերվիսը գա, Եվ ես խնդիրներ ուտ այլապես մենք ձեզ կգազազրկենք։ Մենք ունենք շատ դուրջ խնդիր, այ եթե ուզում եք մտածեք սպառողների մասին, որ ասում եք մեր գրպանն են մտնում, մեզանից այդ փողը տանում են, ինչու ես խնդիրը ոչ մեկը չի բարձրացնում, ինչը անում ես կազմակերպությունը, և ինչի պիտի սպառողը ամեն տարի այսպիսի գումարներ վճարի։ Այս հրա մասին է պետք, պարոն Նազարյան, դեմաց ես փաստաթղթերը պետք է ձեզ, պարոն Նազարյան, ինչի հիմա վրա է, դուք բաժանորդից նման գումարներ սպառում։ Իսկ դուք գիտեք, որ մի քանի տարի առաջ այս սպասարկման գումարը ուղղակի մտնում էր հայ-ռուս գազարդի ընդհանուր այդ գումարի մեջ, որ բոլորը այդ գումարը դուք վճարում էիք։ Հետո ինչ-որ ծրեց, ինչ-որ մի կազմակերպություն, որ առանձնացրեց այդ գումարը, բավական չի սպառողի, ուրեմն գազի գումարը բարձրացավ, հիմա էլ ուրեմն մենք վճարում ենք այս ավելցուկ գումարները։ Այս հրա մասին պետք է լուրջ մտածել, որտեղ մենք բազմատիպ բնակիչներ և սպառողներն են, որտեղ ահավոր դժգոհում են, մտնում են բնակարան, ուղղակի տերորի ենթարկում են մարդկանց, նրանց վրա ակտ գրում, գազա զրկում և պահանջում, որպեսզի այս կան գումար տա, որպեսզի իրանք այդ բոլոր հերությունները, որոնք որ կան, ուրեմն իրենց բնակարանում կամ սեփական տանը վերացնեն։ Գազի խնդրում առաջացած այս աժիոտաժը մենք չենք կարծում, որ միայն կախված է, խնդրում եմ բարձրացնել, միայն կախված է ջերմատվությունը, մենք դա ենք կարծում, որ կարող է նաև ջերմատվությունը խնդիրի առաջացնել, բայց այն իրավիճակը, որ այսօր ստեղծված է սպառողների քաղաքացիների մոտ, միայն ջերմատվության խնդիրը չէ, և ասեցինք տարբեր խնդիրներ, ասեցինք գազի խառնումը, ջերմատվություն և գազի խառնումը տարբեր բան, ասեցին ճշմարիտ, ուրեմն նորմային համապատասխանները կամ չհամապատասխանները և այլն։ Մյուս կարևոր հարցը, որը կապված է սպառողների գերբանի հետ, ես հենց ասեմ, որովհետև սպառողին բացարձակ չի ծառայում, թե գազի պահպանության մեջ մի քանի դոլարով է դրվում, սպառողին երկու բան է ծառայում, որ ինքը ծախսի գազ իրեն համար օգտակար, ճաշակի երկականա, և դրա համար վճարի հավաստի գումար, սենց ասել, որովհետև որևէ երկրում նման բան չկա, որ սահմանի վրա գազ դնեն մի գնով, և երկու անգամ ավելացնեն այդ գինը միջև սպառող բերերը, որևէ երկրում սենց բան չկա, որ ճաշակի… Այսօր այդ հարցն է մարդկանց, որ նա ասում է, ես շատ եմ գումար վճարում, ու
չգիտեմ ինչի է վճարում, այսքը սա է մեխը, սրանք են մեխերը, ոչ թե ասել ջերմակաբան, ջերմատրություն, հասարակության ուղղորդել մի տեղ ջերմատրության վրա, որը մշտապես սահման նորմայի մեջ է լինելու, մշտապես դիվա ցածր շեմա դրա, որ մշտապես դրա մեջ է լինելու, աղբել որը հայաստանը մեծ է լինում, մասնավորապես դա կարող եմ ասել, ոնց ծառավ աղբելի տարածքում, որտեղ շատ զոր մեծ դղյակներ են, ես կոնկրետ կես կարող եմ ասել, մասիվում, մասիվի շրջանում, այդ մասերում լինում են այդպիսի խնդիրներ են լինում ճնշման, այսինքն բավարարչին են ճնշում, այո, լինում է այդպես, որտեղ սարքեր ուղղակի, եմի յանը ես մի բան ասեմ, կներեք ինձ Սիլվա, չի կարող պատահի գազի ճնշումը հաստատուն լինի, զուտ հիկրոպիկայի, խոսքը հաստատունի մասին չէ, նորմային համապատասխանելու կամ չհամապատասխանելու, եթե որևէ սարք չկա չափելու համար սպառողի մոտ դրածքով, որևէ մեծ կարի սալիկները վատն են, որ սալիկները համապատասխան տեխնիկական սպասարկում չեն ենթարկել, այդ ես գրել, և սպասարկող չկա պասարկել չէ։ Վարչապետը ասում աստեղ չենք հանձնաժողով, դա ես կարծում եմ, որ շեղվում է խնդրի լուծելու։ Ոսեր եթե ստեղծում է հանձնաժողովը կարոյականություն պետք ասում, ապսուրդ է, դա չի տեծ հանձնաժողովը, շարակորը մերենեք դերեք, վարչապետը շեղվում է Հայաստանի հանգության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 ությ այդ հարնաժողում ինչպիսի հարցեր են տրվելու, սրանք են տրվելու, թե չէ հարնաժողում մշտապես կարելի է ստեղծել, եթե ամիս հետո խաղացել։ Հիմա Ռուսաստանի հետ պայմանագիրը կազմված է թերի, այն տեսակետից, որ պայմանագրում ֆիքսված չի, ինչ որակի գազը, կոնկրետ ինչ որակի գազը։ Դե ֆիքսված է լինում, որ դու պետք է ստանաս գազ, որի ջերմարարությունը 8500 պլյուս մինուս 100 կիլոկալորի։ Ցանկացած տեղ, ես կարող եմ դա պատասխանեմ, ցանկացած կարգին երկրի պայմանագրում դա բանը ֆիքս է։ Ուրեմն պետք է նայի միջազգային փորձ։ Ուրեմն այն հարցը, որ մենք բարձրացնում ենք, կառավարությունը փոխարել է հանձնաժողով ստեղծի, այդ մեր վարչապետը պետք է ասի, հրանք կոնտրակտը բերեք կարտան, դուք ինչ եք գրել։ 7600-ը լրիվ ազատություն է, ձերքերը արձակում է Ռուսաստանի, ինչ աղբուզի կտցնի Հայաստան։ Պարսկաստանի գազը բերում են ստեղ, խառում են Ռուսաստանի գազը, ստանում են անորա, անորոշ խառում։ Բայց դա դերում ապերում Հայաստանը 2013 թվականին հունիսի 7-ին հանձնաժողովը հաստատել է գազի սակավին, որտեղ հաստատել է, որ ռուսական կողմից սպառողների տրամադրվում է 1.7 միլիոն խորնարդ մետր գազ, պարսկական կողմից 350 միլիոն խորնարդ մետր։ Դա փաստնա, որ դու ուզում ես, այսինքն ինքը դրանում հաշվարկ է իրականացրել։ Այսինքն հանձնաժողովը ասել է, որ պարսկական գազը տրվում է բաժանորդների սպառողների։ ՋԵԿ-ը Հայաստանի Հանրապետության սակագնի հետ գազի բացարձակ կապ չունի։ Կա Երևան ՋԵԿ Պարսկաստան պայմանագիր, որտեղ գրված է, որ պարսկական գազը պետք է գա Երևանի ՋԵԿ, դառնա էլեկտրականություն և փոխադրվի 1 3 կիլովատժամ էներգիա։ Սա մեր սպառողների վճարած գազի գնի հետ բացարձակ կապ չունի, բացարձակ կապ չունի։ Այսինքն պիտի լիներ առանձին խողովակ, պարսկաստանից գա Երևանի ՋԵԿ, դառնա էլեկտրականություն և լարելով գնալ Պարսկաստան։ Սա է պայմանը։ Ես պնդում եմ, որ Հայաստանի բնակիչների կողմից օգտագործվող գազը Երևանում են անգամ խախտված է թույլատրելի նորմից։ Ինչն է, որ պարամետրը։ Այն պատճառով, որ խառնվում է իրանական գազի անգազման կերպ։ Ինչ ջերմատվությունն է դրվում։ Ջերմատվությունը և միաժամանակ այլ ջերմոֆիզիկական հատկությունները բարելիկի, մասնավորապես օդի քանակությունը, որ անհրաժեշտ է այդ գազի այդման համար։ 2-3 տարի շարունակ իմ աշխատանքի տեղում նայել եմ և տեսել եմ ես ինքս, որ ռուսական գազը 8400-8500, պարսկական գազը 7950-ից 8000։ Ուրեմն տարբերությունը մոտավորապես 500 կիլոկալորի է տալիս մեր խորանարդ մետրին։ Դա անդունադրելի է։ Դու աշխարհում այդպիսի սալիկ չեք գտնի, որ այս 2 ծայրահեղ դրության մեջ նույն որակով աշխատի։
Ե պատճառով։ Հա՞։ Եթե խառնի 5000 չի լինում։ Հիմա երբ որ անկազմակերպ խառնում ես, անկազմակերպ խողովակի այդ շատ ճիշտ ասեց պարոն Արամը, մենք մի հատ բան ունենք, մի հատ էլեկտրական ցանց ունենք եւ մի հատ գազաֆարման գիծում։ Անտեղ անկազմակերպ իդեպ անտեղը ներդրում կա, չեմ ուզում ասել, որտեղ չեմ ուզում ցանրաբեր, դեմ ձեր բան, դա ճիշտ է։ Հələ շատ մեծ կասկածա այդ երկու գազը իրար հետ խառնվում են, թե չէ։ Այդ դե կասկած կա։ Բայց կարևորը այն չի, կարևորը որ, կարևորը որ։ Այդ դերդում, որը որ ես ասեցի, Հայաստան գրվածա որ այս ամսվա ընթացքում 10 օրվա ընթացքում Երևանում ստացել է գազ 8252 կիլոկալոր հատ։ Դա իջան շատ։ Բայց մենք չենք։ Բայց սա նորմալ է, չէ, մենք նորմալ չունենք, որտեղ մեր կառավարությունը մեր մտահոգությունը երբեւս չի ասել, որ Երևանը բնակիչն է։ Եթե որ դուք առնում եք գազ, դուք պետք է առնեք սալիկ, պետք է ասել սալիկը մաշմարված լինի, չէ՞ ես գազը։ Ինչ սալիկը դառնա փաստորեն մեկանոք ուտա։ Չէ, ես այդ հարցը ուզում եմ շատ մանրամասն ասեմ ձեզ համար։ Սալիկների վրա տեխնիկական դժվարություն կա, որտեղ տեխնիկական դիապազոնը շատ ցածր է։ Այսինքն դրանք որ այդ սալիկը ռեգուլյով կա արված 8500, ես թվերը պայմանական եմ, 8500 կիլոկալորիայի համար է ինքը ալկաբերատ որ աշխատի, նորմալ ջերմաձգություն ունենա։ Եթե 8500-ը նորմալ մի քիչ շատ փոխվի, ասենք 8200 դառնա, արդեն խնդիր կա, արդեն նշանակում որ այդ ջերմությունը չի արտադրվելու, ինքը շատ ծավալը ծածկում, շատ գազը ծածկում, այդիկ ձեր գումարը շատ է մեծ։ Հասկանալի է, բարո։ Մենք չենք ասում, որ այդ կալորիականությունը նորմալից դուրս է, դա չէ, չի կարելի, որտեղ նորմալ ենքան ծածկել դրա, դրանից դուրս չի կարելի։ Մենք ասում ենք, որ պետություն ես, եթե գազ բերող, պետություն ես գազը բերում, հստակ գազ բերում։ Ոչ թե ասա 7-6 ծավալ ես հավարում եմ գազ բերում, դարձեմ ձեզ ինչ ուզում եք արեք, սպառող։ Ասում եք 7-6-ը ճիշտ է ներքին շեմը, բայց եթե բերում եք 7-6-անոց, մենք գնանք 7-6-ին համապատասխան բաքսի առնենք դնենք։ Բայց մենք առել ենք 8-ի, որովհետեւ դու ասել ես 8-ը։ Բերել եք, բայց ի՞նչ սերվիսը, Եվրոպան 8-ն էլ արդեն չի արվում, որովհետեւ եվրոպական սարքավորումները Հայաստանի հիմա գալիս։ Իրան դրանից բարձր էֆեկտիվություն են արդեն վերցրել։ Հիմա մի ուրիշ խնդիր եմ ասել ձեզ, այս գազի բարակայում արդեն Հայաստանը որպես պետություն որևէ իրավունք չունի, արդեն չունի, որովհետև Հայաստանը Ռուսաստանից գազ չի գնում, երբեք չի էլ գնել, այսօր ընդհանրապես չի գնում։ Այսօր Ռուսաստանի պետությունը հայց պարոհին է վաճառում, որտեղ Հայաստանի երկրի պետությանն է վաճառում գազ, իսկ այդ սահմանի վրա դրանց ֆիկցիան է, ֆիկցիա է դա։ Ռուսական պետությունը Գազպրոմի դեմս վաճառում է հայց պարոհին, ինձ և ձեզ վաճառում են գազ, վաճառում են բավական թանկ գնով, եվրոպական գների համապատասխան։ Դա ոչ մեկ չի ասի, թե մենք ռուսական գազ ենք բերում, այժմ գազ ենք բերում, որտեղ մենք վճարում ենք համարյա $400 ճիշտ է։ Եվրոպայում ավելի բարձր որակի գազի համար $450, բարձր որակի գազի համար։ Գազի վերաբերյալ բողոքները կապված չեն ջերմանալության հետ, կապված չեն այսօր, ջերմանալությունը տեղում է, հաստորեն կաղում է գազի այրման ջերմաստիճանը, որը որ գնահատում է տվյալը, ես մի հատ օրինակ բերեմ ձեզ, դուք երբևից է գազա եղակցող սվարշի, տեսել է ձեր կամ, ուրեմն սվարշիկի գործողությունները դուք հետևեք մի հատ, ինքը այլի չվերցնում է, երկու հատ կրանի ունի, բաց անում ասիցիլենի բռնիկը, գազը դուս է գալի, երկար, մոտավորապես կես մետրանոց գազը դուս գալի, դա կոչվում է սառը այրման ֆակտոր, ձերքը կարող ես անես, հեչ, ոչ մի բան, մոտավորապես 500 գրաս, հետո ինքը կամած-կամած սկսում է բացել թթվածնի խականը, բոցը կարճանում է, դառնում է սկսում, մատը դերդեսիլ կվարի, որտեղ ջերմաստիճանը փոխվում է 500-ից դառնում է 2000-ի, ավելի։ Իսկ եթե ջերմաստիճանների տարբերություն չէ, դա դեռ կլասիկա է, դասական, ջերմաբախվածություն չի լինի,